Լիաննան 40 օրական է, ծնվել է 1 կիլոգրամ քաշով, ժամանակից մոտ 2 ամիս շուտ։ Արդեն դրական փոփոխություններ կա, ոչ քանելա տալիսը ու գրկում եմ իմ բալիկին։ Լիաննան մեկն է այն հազարավոր փոքրիկներից, որ ծնվել է Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի ծննդատանը։ Այստեղ տարեկան լույս աշխարհ է գալիս ավելի քան 2000 նորածին։ Տարբեր խնդիրների պատճառով մոտ 500-ը բուժում է ստանում նորածնային վերակենդանացման բաժանմունքում։ Հայաստանում երևի թե միակ ծննդատունն ենք լինելու, որ ունենք նման սարք։ Խոսքը նորածնային վերակենդանացման այս սեղանի մասին է։ Ամբողջ աշխարհում թթվասնային քաղցով ծնվող նորածինների կյանքը վաղուց են փրկում այս մեթոդով։ Այսօրվանից Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի ծննդատունը ևս ունի այդ հնարավորությունը։ Սարքի բացառիկությունը կայանում է նրանում, որ շնչահեղձուկով ծնված նորածինների մոտ մենք կարող ենք առաջի վարկյաններից սկսել վերակենդանացման միջոցառումները առանց պորտալարը հատելու։ Բարերար Միքայել Վարդանյանի աջակցության շնորհիվ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի ծննդատանը մատուցվող ծառայությունների որակ նեապես կբարելավվի։ Բարերարի նվիրատվության շնորհիվ բաժանմունքը համալրվել է նաև նորածնային ինկուբատորներով։ Նեոնատոլոգիական շարժական ուլտրաձայնային հետազոտության համակարգով բարձր հաջողականության արհեստական շնչառական սարքով և էլեկտրոէնցեֆալոգրաֆիայի սարքով։ Լինում են իրավիճակներ, օրինակ նորածնային ցնցումներ, որոնք նորածնային հասակում կարող են և կլինիկորեն չարտահայտվել։ Էլեկտրոէնցեֆալոգրաֆը թույլ է տալիս ժամանակին ախտորոշել նորածնային ցնցումները, բուժել և փրկել նորածնային կյանքը։ Բարերարն այցելել է բժշկական կենտրոն, վերազինվելուց հետո պայմաններին ծանոթանալու նպատակով։ Այս սարքավորումները, որոնցով համալրվել են մեր բաժանմունքը, մեզ թույլ է տալիս իրականացնել ավելի լավ բարձր մակարդակով նորածինների խնամքը բուժումը և հնարավորություն ենք ունենում փրկել շատ ավելի կյանքեր։ Վիրահատական 3 սեղան և ծննդաբերական բազմաֆունկցիոնալ 3 մահճակալ։ Եվրոպական, ամերիկյան և ճապոնական սարքավորումներով համալրվել է նաև ծննդատան մանկաբարձական բաժանմունքը։ Նմանատիպ ծննդաբերական մահճակալներ մենք չենք ունեցել, նման ծննդաբերական մահճակալներ ունենալով ժամանակահատվածը ծննդաբերելու կդառնա ավելի հաճելի, ավելի հարմարավետ, ավելի անվնաս։ Այս մոնիտորի շնորհիվ հնարավոր կլինի MRT հետազոտության ժամանակ հսկել ծայրահեղ ծանր վիճակում գտնվող հիվանդների կենսական կարևոր նշանակություն ունեցող ցուցանիշները։ Այս սարքավորման միջոցով մենք հնարավորություն ենք ունենալու MRT անցկացնելու ժամանակ ունենալ էկագեն շնչառությունը հիվանդի և թթվասնային հագեցվածությունը արյան մեջ։ Միքայել Վարդանյանի կողմից նվիրաբերած սարքավորումները կհամալրեն մեր ծննդատան նորածնային ինտենսիվ խնամքի բաժանմունքը, ծնարանները և վիրահատարանները։ Շատ կարևորում եմ այն հանգամանքը, որ այս սարքավորումները կօգնեն մեր ծննդատանը, որը այս պահին գտնվում է վերազինման և արդիականացման կիզակետում, քայլել համահունչ միջազգային բարձր չափանիշներին համապատասխան։ Երեխայի ծնունդից մինչև դուրս գրում, այս շղթայում կարևոր է յուրաքանչյուր օղակի աշխատանքը։ Կյանք փրկող գերժամանակակից սարքավորումները արհեստավարժ և սրտացավ բժիշկներին կօգնեն ավելի բարձր մակարդակով իրականացնել հիվանդների բուժումը։ Նվիրաբերած 15 սարքավորման ձեռքբերման համար Բարերար Միքայել Վարդանյանը տրամադրել է 116 միլիոն դրամ։